Սուրշնչական հիվանդությունները դարձյալ գլուխ են բարձրացրել, ինչին նպաստել է նաև անբարենպաստ եղանակը։ Եթե մեծահասակները այս կամ այն ձևով տնային պայմաններում փորձում են դուրս գալ ստեղծված իրավիճակից, ապա փոքրերի դեպքում միշտ չէ, որ ստացվում է, ծնողներն անհանգստանում և դիմում են բուժօգնության։ Ունենք նաև վիրուսային վարակներ, շնչական վիրուսային տարբեր վարակներ են, չի պարզված չի, որ անվանի որ վարակն է, բայց ամեն դեպքում ունենք շնչական վարակներ, ռինովիրուսներ, որոնք որ խոցելի են երեխաների համար, հատկապես այն երեխաների, որոնք մի քիչ ավելի թույլ են, մի քիչ ավելի ընկճված են, բավականին մեծ այդպես տարածում կա, բայց որպես աժոտաժային ինչ-որ մի նյութ կամ ինչ-որ արտարածվորը մի բան չունենք, սովորական մեր պլանային աշխատանքներն են կապված վիրուսային վարակների հետ։ Ոնց որ անցած տարի ունեինք բավականին մեծ բարդություններ թոքաբորբի տեսակետով կամ բրոնխիտների տեսակետով, այս սեզոնին, այս ժամանակվա բարդությունները այդքան շատ չեն։ Կապանի բժշկական կենտրոնի մանկական բաժանմունքի վարիչ Լարիսա Ջահանգիրյանն ասաց, որ երևույթը բնորոշ է տարվա այս ժամանակահատվածին, բայց եւ այնպես նախորդ տարվա այս նույն ընթացքի համեմատ այս տարի ծանր դեպքեր չեն եղել։ Ծանր այդպիսի դեպքեր չենք ունեցել ու չունենք մինչև հիմա, իհարկե ունենք հիվանդներ, բավականին շարժն էլ այդքան շատ չի։ Օրական 3 կամ 4 դեպք է արձանագրվում, աճման միտում չկա, ասում է բժշկուհին։ Հիվանդությանը նպաստում են նաև եղանակային կտրուկ տատանումները։ Ընդունվում են 1-3 կամ մաքսիմում 4 հիվանդներ, անցած տարվա համեմատ իհարկե ավելի շատ էինք հիվանդներ ընդունում, որտեղ շատ էին դիմողները։ Այս տարվա ընթացքում դեռևս այս ամիսներին այդքան շատ չի։ Այս պահին բաժանմունքում ստացիոնար բուժում է ստանում 13 հիվանդ, լինում են նաև ցերեկային այցեր։ Ստացիոնար ուրեք 13 հիվանդ պարկած են բոլորը պալատներում, ունենք նաև ցերեկային հիվանդներ, որովհետև թեթև արտահայտված վիրուսների դեպքում մենք նրանց ընդունում ենք որպես ցերեկային կամ նույնիսկ կարճաժամկետով 2-3 օրով, 5 օրով հիվանդերը բուժում ստանում են և տուն են գնում։ Դեղորայքով ապահովված ենք, ներհիվանդանոցային պայմաններն էլ իդեալական են, վստահեցնում է Լարիսա Ջահանգիրյանը։ Ապահովված ենք ամեն ինչով, ու պայմանները դուք տեսնում եք, պայմաններից բացարձակ ոչ մի այդպես գանգատ, դեղորայքները մենք ստանում ենք, դեղորայքներով ապահովում ենք հիվանդներին, ստանում են բոլորի հիվանդանոցային պայմաններում, ուժ օգնություն հիվանդանոցի կողմից, ոչ մի դեղորայքի կարիքը չունենք։ Վարակվելուց պաշտպանվելու ամենալավ միջոցը հիվանդ երեխայի հետ չշփվելն է։ Քանի որ հիվանդացությունը ավելի շատ է 2-5 տարեկանների հասակ երեխաների մոտ, նրանք հիմնականում ավելի շատ կոլեկտիվ հաճախող երեխաներ են և կոչ եմ անում բոլոր մայրերին առանց բացառության հիվանդ երեխային մանկական հիմնարկ տանեն։ Հիմնականում մանկապարտեզներ, դպրոցներն էլ, եթե բարձր ջերմություն կամ որևէ վիրուսային վարակ, դպրոցներ էլ պետք չի ուղարկել, իսկ մանկապարտեզները ընդհանրապես հիվանդ երեխա ոչ չպետք է դնի, որովհետև նորից եմ ասում, վիրուսային վարակների վարակելիությունը շատ բարձր է, երեխաներին իրար հետ շփվում են, խաղում են, հա, իրար հետ նստում են, ճաշում են, այդ բոլորը նպաստում է, որ վիրուսները ավելի արագ տարածվեն, ավելի երկարատև ձգձգվեն։ Հիմնականում դա, իսկ մյուսն էլ, որպիսի հասարակական վայրեր չտանեն փոքր երեխաներին, վիրուսների դեմ պայքարը միայն դա է, որպիսի կոնտակտը լինի շատ քիչ։ Ի գիտություն երեխամայրերի, սուրշնչական հիվանդություններն ուղեկցվում են հիմնականում ջերմությամբ, հազով, քթահոսությամբ, չհետևելու դեպքում ի հայտ է գալիս ընդհանուր թուլություն։ Հիմնականում այս վիրուսների հետ կապված բնորոշ են բարձր ջերմությունները, ընդհուպ մինչև 39-40 աստիճան, որը տևում է մոտավորապես 3 օրվա ընթացքում մենք հսկողությունով պահում ենք, երբ որ արդեն 3 օրից հետո վիրուսով վարակված երեխայի մոտ սկսում է վիճակը բարդանալ, հա, բարդություններ զարգանալ կամ ընդհանուր թուլություն զարգանալ, հա, նոր այդ ժամանակ արդեն մենք սկսում ենք դեզինտոքսիկացիա անելը, այսինքն օրգանիզմը մաքրենք վիրուսային ինտոքսիկացիայից։ Նու վիրուսների ժամանակ առաջի 3-4 օրը խորուրդ չի տրվում ընդհանրապես անտիբիոտիկ օգտագործել, բայց եթե արդեն բարդության միտում կա, բարդանում է դեպի բրոնխները կամ բարդանում է դեպի թոքերը, զարգանում է
արտահայտված ինտոքսիկացիոն համախտանիշ, նորեն ժամանակ ոչ երկար կիրառվում է նաև անտիբիոտիկների ներարկում։ Իսկ հիմնականում մայրիկներին խորհուրդ եմ տալիս օգտագործեն ջերմ իջացնողներ, 3 օր, միայն ջերմ իջացնողներ, առատ հեղուկներ, մեծ երեխաներին օրվա մեջ միջև 1.5, նույնիսկ 2 լիտր, եթե կարիք կա, 1 լիտրից ավելի հեղուկներ օգտագործել, ջերմ իջացնողներ օգտագործել և հսկողության տակ պահել։ Լարիսա Ջահանգիրյանը խորհուրդ տվեց ոչ մի դեպքում ռիսկի չդիմել, հիվանդության նախանշանների ի հայտ գալու դեպքում չհապաղել և դիմել բժշկի։ Օգոստոսի 1-ից Կապանի Դավիթ Համբարձումյանի անվան մարզադպրոցի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար է նշանակվել Ջանիկ Գրիգորյանը։ Մինչ այդ նա դպրոցի փոխտնօրենն էր, միևնույն ժամանակ ծանրամարտի և կշռաքարային մարզաձևի մարզիչ։ Ջանիկ Գրիգորյանը սպորտային աշխարհում նոր մարդ չէ։ Ես սպորտի բնագավառում առաջին տարին չի, 77 թվականից սպորտի մեջ եմ եղել և դա եղել է երևի այսպես կասի իմ կյանքի ուղեցույցը, նենց որ սպորտի, այո, ունեցել եմ լավ սանիկներ, ծանրամարդ եմ պարապել երեխաներին, կշարակարային մարզաձևից նաև, հանրապետական մրցումներին մասնակցել, արժանացել մրցանակային տեղերի։ Դպրոցի նոր ղեկավարի նշանակումը գրեթե համընկել է շինաշխատանքների հետ, ուստի կազմակերպական դժվար ու ծանր աշխատանքի բեռն ընկավ հենց նրա ուսերի։ Շատ ուրախալի է, որ մարզադպրոցը վերանորոգում են առաջին հերթին։ Իսկ մարզումների առումով կասեմ, որ դժվար է մարզումները, քանի որ այսօր հարմարություններ չկա, մարզադպրոցը վերանորոգման աշխատանքներ են կատարվում։ Հիմնականում մարզումները անց է կացվում դպրոցների դահլիճներում և հիմնական ընդհանուր ֆիզիկական պատրաստականության վրա են աշխատում, մինչև մարզադպրոցի մարզադահլիճ վերանորոգման աշխատանքները վերջացնեն։ Մանկապատանեկան մարզադպրոցները ստեղծվել են երեխաներին սպորտին մոտեցնելու և նրանց մեջ սպորտի հանդեպ սեր զարգացնելու համար, ասում է Ջանիկ Գրիգորյանը և վստահեցնում, որ ամեն ինչ անելու է դպրոցն իր կոչմանը ծառայեցնելու համար։ Մանկապատանեկան մարզադպրոցները ստեղծված են, տենց ասեմ, մի քիչ որ առավել ավելի մոտեցնելու երեխաներին սպորտին, ֆիզկուլտուրային, տենց ա։ Դրա համար էլ աշխատում են երեխաների հետ, լինել անկեղծ, երեխաների հետ լինել այնպես, ինչպես որ իրենք են ցանկանում, որպեսի ֆիզկուլտուրան և սպորտ ավելի շատ սիրեն։ Ինչու՞ չէ, նաև ֆիզկուլտուրան և սպորտը նպաստում են նաև երեխաների մտավոր զարգացմանը։ Այսօր մարզադպրոցի հաճախում 137 երեխա, գործում է 9 մարզաձև։ Ունենք 8-9 մարզաձևեր մարզադպրոցում, երևի վերանորոգումից հետո որոշ մարզաձևեր էլ կավելացնենք, ինձ թվում է, տենց կլինի, որ ավելի շատանան, երեխաների թիվը այսօրադրությամբ 137 երեխա ունենք, որ մարզում են մեր մարզադպրոցում։ Դե ընթացքում էլ կտեսնենք էլի ոնց կլինի, ինչ կլինի, մարզադպրոցի աշխատանքները վերջացնելուց հետո ինձ թվում է ավելի լավ կլինի, ավելի բարեկեցիկ մարզադահլիճ կունենանք և ամեն ինչ նորմալ իրավունով կգնա։ Մարզադպրոցի հատակի վերակառուցումը դեռ խնդիրների վերջը չէ, կա ջեռուցման խնդիր, մարզագույքի պակաս։ Ջեռուցում չկա, չէ, ինձ թվում է ջեռուցման հարցը կվերանայեն էլի ոնց կլինի, ինչ կլինի, հետագա ընթացքը ցույց կտա։ Մարզագույքը կլինի, ինձ թվում է կլինի, վերանորոգումից հետո էլի կվերանային այդ հարցը և ինձ թվում է մարզագույքով էլ կապահովեն։ Բայց նես չի, որ չունենք, ունենք, ուղղակի որ հրատապը կարևոր կլինի, կներկայացնենք և կլինի, մարզագույք էլ կունենանք։ Ջանիկ Գրիգորյանն ասաց, որ աշխատանքները կավարտվեն 1 ամսից, իսկ եթե ոչ, ապա նոր տարվա տոներից հետո մարզադպրոցի սաներն իրենց պարապմունքները կանցկացնեն նոր դպրոցում։ Շինարական աշխատանքների հետ կապված հարցեր են, էլի մասնագետներն ավելի լավ հասկանում իրենց գործը։ Այդ ընթացքում երևի արդեն 2-րդ փուլի մեջ ինձ թվում է շուտով կավարտեն, էլի արդեն ժամանակն ա։ Ինձ թվում է միջև մի ամիս նոր օգնություն ձեռնարկությունն է կատարում
վերանորոգման աշխատանքներ եւ ասեմ, որ կատարում է որակյալ կարգով, որի շնորհակալություն եմ հայտնում, ես հաճախակի նայում եմ, ոչ թե հսկում եմ, ուղղակի աչքով նայում եմ, էլի տեսնեմ ոնց են աշխատանքները կատարում, նորմալ է, լավ է, որակյալ են կատարում։ Հատակն է չէ, եւ նաեւ ներկում են որոշակի հատվածներ ոչ թե վերանորոգում են, ուղղակի ընթացիկ աշխատանքներ կա, որ նաեւ կատարվում են։ Դպրոցի զարգացումը Ջանի Գրիգորյանը կապում է աշակերտների թվի ավելացմամբ։ Եթե վերանորոգման աշխատանքները վերջացնեն, բնականաբար երեխաների քանակ կշատանան, խմբերի քանակ կավելանան, և դա շատ ուրախալի փաստ է բոլորիս համար։ Դե սպորտները գիտեք, էլ սպորտով զբաղողները ավելի առողջ են լինում, առողջ մթնոլորտ են ստեղծում շրջապատում։ Մարզադպրոցի հաջողությունները քիչ չեն, հուսանք դրանց թիվը կաճի, երբ մարզադահլիճի տեսքը վերականգնվի և մարզիկները հնարավորություն ունենան մարզվելու բարվոք պայմաններում։